Շնորհակալություն, շնորհ ուրանքի համար, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր թիմի ֆուտբոլիստներից, տղաներից կատարած մեծ աշխատանքի համար։ Կարծում եմ, որ դիտարժանությունը եթե ոչ շատ բարձր էր, բայց մենք որոշ հասկանում ենք, թե միավորների կարևորությունը ինչքան բարձր էր, այդ իսկ պատճառով երևի թե ավելի շատ տակտիկական պայքար էր ընթանում դաշտում, ավելի շատ տաղացումներ են, ինչ որ մենք փորձում էինք անենք, կամ հակառակորդը մի քիչ տենց վախենալու բան կար, սխալվելու աստիճան, տենց ես խնդիր տեսա, բայց ամեն դեպքում մենք արժան էինք այս հաղթանակին, սրտան շնորհակալություն եմ հայտնում մեր ֆուտբոլիստերին կատարած աշխատանքի համար, երևի թե այս խաղը շատ կհետաքրքրացնի առաջնության ընթացքը գարնանային հատվածում, որտեղ հասկանալի էր, եթե մենք պարտվենք, առաջկետը գործնականում արդեն չեմպիոնությունը ապահովված կլիներ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր էր մեզ համար, և մենք բարձր տրամադրությամբ կգնանք հանգստի և կնախապատրաստվենք հաջորդ շրջանին, այսինքն հաջորդ հատվածին առաջնության։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ, եթե ոչ… Գաղտնիքը շատ պարզ ու հասարակ գաղտնիք է, գաղտնիքը մեր ֆուտբոլիստների մեջ է, մեր ֆուտբոլիստների պրոֆեսիոնալիզմի մեջ է, մեր ֆուտբոլիստների բարձր որակների մեջ է և անսահման նվիրվածության մեջ է, որտեղ ուրիշ գաղտնիք չկա։ Մեր ֆուտբոլիստների նվիրվածության և անսահման պրոֆեսիոնալիզմի և ցանկության մեջ է գաղտնիքը։ Դե եկեք տրամաբանենք, 9 միավորի տարբերությունը բավականին մեծ պաշար է, հնարավոր է, որ ես էլ լինեի, ես էլ նույն տրամաբանությամբ կշարժվեի, որտեղ 9 միավորը բավականին մեծ է, ճիշտ է, մենք վերադասավորումներ արեցինք խաղի ընթացքում, բայց սպասելի էր երևի թե։ Շնորհակալություն։